Ni candidatul și ședințele mei la finanțare, nor este vorba de asta. Însum gânde nisana bandele și ședințe, nisana bandele gitec. Ena vori voriți mei cărți, vori mei drăsăcă. Arăci nisana bandele Zacharia cior sveț. Un jocci e zoriți un jocci, aici bocov asume zorați. Stăriți mi care vor bani, ce mi-e să întrebe, să vă fiu, ești ce întrebe, asta ați întrebe. De ișmec, în hincă, vor ima vrea meritare, că m-am scris, că vreți să ați întrebi, veți să-l plătit, asta este asta, ta va merge. Vor zura secti, vor șmov, de la soluția care o ținu, spara zi pe ca să o spara zi nu ținu, e verciune la asta. Amen, jamanac, hocop, avothe, că de la vrea stec, ca tare la la televiziune. Ժողովուրդ, մեր պատերազմը սատանայի դեմ է, որտեղ ես կարծում համար առաջին մեր ընտանիքներում, որտեղ սատանայի հարձակումը հենց ընտանիքների վրա, դրա համար մենք պարտավոր ենք մեր ընտանիքների պաշտպանել, եթե դու քո ընտանիքին չկարողացար պաշտպանել, ուրիշին չես կարող պաշտպանել, բայց եթե դու քո ընտանիքին կարողացար պաշտպանել, կարող ես մյուսներին պաշտպանել, կարող ես քո ամբողջ ազգին պաշտպանել. Ամեն բացում ընտանիքից, դրա համար մեր պատերազմ, մեր պայքարը, մեր ծառայությունը, մեր պատասխանատվությունը լրիվ սկսում ընտանիքից. Եվ մի կարևոր հայտարարություն, սա ես շատ անգամ ասել եմ, երևի շատ անգամ էլ կասել. Դու ինչպես դրախտ է կվայելես, եթե քո երեխան դժոխքում լինի. Ո՞վ հասկանում ինչ եմ ասում. Դու ինչպես դրախտ է կվայելես, եթե քո երեխան դժոխքում լինի. Իսկ եթե այսօր դու հնարավորություն ունես քո երեխու դժոխքից ազատելու, ուրեմն քո հնարավորությունը գործացի, քո ամբողջ հնարավորությունը գործացի քո ընտանիքի անդամին դժոխքից ազատելու, դրա համար մեր պայքարը մեր ընտանիքների մեջ է, եւ ոչ թե միմյանց դեմ, այլ միասին սատանայի դեմ, դրա համար ուրաշ քո զորությունով ճուժով չայլի հոգով մենք դա աստուհու պայքար ենք, աստուհու գործիք, ինչ որ ամենք աստուհու աղոտքով աստուհուց վերցնենք եւ գործածենք առաջին մեր ընտանիքների վրա, եթե հաջողվես, աստված արդեն ավելի քո պատասխանատվության կամ գործունեության տարածքը կմեծացնի, կմեծացնի, կարող ես մի ամբողջ ազգի պայքարության պատճառ լինել, կամ մի թաղամասի, կամ մի շենքի, կամ գոնե մի տասօրոք եւ այլն։ Երկրորդ նշանաբանն էր Ռոմեացիների 12:21. Չարիզմի հաղթվիր, այլ բարիով հաղթի չարին։ Այս նույն մտքի շարունակությունը։ Երրորդ նշանաբանը. Իմ ընտանիքի ամեն անդամը Աստծո ներված պարգև է ինձ համար։ Նրանց նկատմամբ իմ վերաբերմունքը կամ վարմունքը համարժեք է Աստծո հետ իմ վարմունքի։ Այո, եւ ամեն։ Որտեղ Հիսուսն ասեց. Սրանցից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Այդ սրանք, որ ասում է, ճիշտ անել պարտադիր օտար ուրիշ, առաջին քո ընտանիքին։ Չորրորդ նշանը բանն է սեր, ձեր ամեն բաները սիրով լինի։ Ամեն, ամեն։ Հինգերորդ նշանը բանը, ոչ թե խոսքով լեզով, այլ գործով ու ճշմարտությունով։ Ժողովուրդ, այնքան են տեսել, որ մարդ խոսքով ուրիշը, գործով ուրիշ։ Դրանց գիտեք Հիսուսն ինչ ասում, եւ ծավալ։ Ցավոք մեր մեջ է դիկա։ Արդյունքը բերմա գործը։ Եթե միայն խոսքով լիներ, խոսքը նշանակությունի, բայց խոսքը հետո մի գործը լիներ։ Վեցերորդ նշանակությունը։ Ես եւ իմ տունը Տերոջը պիտի պաշտենք։ Փառք Աստծո։ Երանի բոլորիս ընտանիքները հենց էլ։ Եվ վերջապես 7-րդ նշանական, Մատթեոս 7:12. Ինչ որ կուզեք, որ մարդիկ ձեզ անեն, նույնը դուք նրանց արեք։ Դες սկսեք անել։ Եվ մեծ մի ընդհանուր բան ասեմ ընտանիքի համար, ինչ որ արել ենք, դեռ հիշեցում եմ ձեզ։ Աստվածի մեջ դրել են, որ ես ներկայացնեմ ընտանիքի ամեն անդամի արժեքը։ Եթե դուք ընտանիքի ամեն անդամի արժեքավոր ես, այն արժեքը, որ Աստված ա արժեքավոր էր, գոտում են դրանք։ Որտեղ ամեն մարդ դրան ասպաս, ամեն մարդու դրանով կարող ես սրտին հասնել, եթե դրան արժեքավոր ես։ Եվ ընդհանրապես, կյանք են չո կալ ճիշտ, օրինակ ես իմ փոքրուց իմ ասել եմ, որ եսի գիրկա,
Մայթե սրան ուրիշ անունը, որնակ դնեմ աթոր, արդեն իմ միտքը, իմ գործունեություն չի համընկնի ամբողջ աշխարհի գործունեության հետ։ Որպես ես կյանքի հետ համակայք գնամ, եթե կյանքը սրան ասում է գիրք, ուրեմն ես էլ ասում գիրք։ Եթե կյանքը ասում է հայր և մայր, Աստված ասում է ապի հորը և մորը, ուրեմն ես էլ գնամ։ Եթե դրանից դուրս գամ, ես դա դուրս գնամ։ Ուրեմն մենք արժեքավորենք մեր ընտանիքի ամենաանդամին, այն արժեքով, որով Աստված է արժեքավորել։ Այսքան հիշեցում։ Հիմա հանցնենք առաջ։ Հա, մի հատ էլ հիշեցում անեմ, որովհետև էլ շարունակեմ։ Որովհետև էլ շարունակեմ։ Նաև կյանքը ընդհանրապես ընդհանում այսպես, ցանը ընձերը։ Մենք այսօր հնձում ենք մեր նախկինում ցանածները, նախկինում որ ասում կարող է երեկանը չունի 10 տարի առաջվա ցանածները, 5 տարի առաջվա ցանածները։ Եվ հետո հնձելու ենք այսօրվա ցանածները։ Այստեղից մի պարզ տրամաբանություն։ Եթե հասկանում ենք այս, ուրեմն եկեք լավ ուներ ցանենք, եկեք ճիշտ բաներ ցանենք, բարի բաներ ցանենք, որ հետո բարի բան հնձենք, ճիշտ բան ցանենք, որ հետո ճիշտ բան հնձենք, պատիվ ցանենք, որ պատիվ հնձենք, սեր ցանենք, որ սեր հնձենք, ծառայություն ցանենք, որ ծառայություն հնձենք, ամենաս մեծը։ Ամեն։ Շատ պարզ տրամաբանություն, բայց պետք է, պետք է անել։ Ցավոք տեսել եմ, որ պետք է դենում ես վեճ են հնձում, վեճ են ցանում, կրիվ են ցանում, մի օր է ինձ է։ Դե հիմա հանցնում եսօրվա դասը։ Եսօրվա դասը վերնագրել ընտանիքի եկամուտները։ Ես չիտեմ, ումը դուրը, ում դուրը կգա այս դասում, դուրը չի գա, բայց ուզենք թե չուզենք, սա ընտանիքի մեջ իր կարևոր տեղը ունի։ Ընտանեկան շատ հարցեր առաջանում են եկամուտների հողի վրա, այսպես ասած, եկամուտների իմանը։ Եթե եկամուտը քիչ է, կրիմ վեճը ծնողների մեջ, ամուսիների վեճ ընտանիքի անդամների մեջ լիքնա, եթե եկամուտը շատ է, ավելի կրիմ վեճ, զարմացակ, ես այդ իմ սեփական փորձից էլ եմ ասում ուրիշներին։ Իմ միջանցից է սովորական ծառայություն ինձ առիթա տվել, որ շատ ընտանիքների ընթացքին ծանոթանում։ Եթե քիչ է, էլի կրում մեջ կա, եթե շատ է, կրում մեջ ավելի շատ է, գիտեք ինչ համար։ Ամեն մեկ իր առաջարկում է, թե ոնց ասեմ, և հաճախ չեն անում։ Եվ այլ, լավ, ամեն դեպքում ես կրում մեջ մասին չեմ ուզում խոսել, ուզում ասեմ, որ ընտանիքի եկամուտը ընտանիքի համար կարևոր տեղերից մեկն է։ Մեր ամբողջ աշխատանքը դրա համար։ Մեր ամբողջ չարչարանքը դրա համար, որ ընտանիքը ապրի։ Եվ Աստված է դրել, դա ճիշտ է։ Ընտանիքի ավակները պետք է հոգան ընտանիքը ջերակրելու, հոգալու, ահացնելու եւ այլն։ Հիմա ես առաջի վերնագիրը գրել եմ առաջին ճամփաբաժանը։ Ճամփաբաժան։ Ճամփաբաժան գիտեք, որ եթե ես միտեղ, որ երկու ճամփա կա, պետք է ընտրես այդ երկու ճամփից որով գնաս։ Հիմա երկու ճամփա ներկայացնեմ։ Կամ հույսը դնելու ես քո վրա, կամ հույսը դնելու ես Աստծո վրա։ Եսպես մի ճամփաբաժան։ Կրկնում եմ, կամ հույսը դնելու ես քո վրա, հույսը դասի քո ընտանիքը պահելու համար, քո ընտանիքը ապահովելու համար, գումար աշխատելու համար, հույսը դնելու ես քո վրա, քո խելքի վրա, քո ուժի վրա, քո ճարպկության վրա, քո ծանոթության շրջանում, չէ գիտեմ ինչի վրա, քո մասնագիտության, հույսը դնես քո վրա, կամ հույսը դնես Աստծո վրա։ Երկուսը միասին չի լինի, երկուսից մեկը պետք է ընտրես, որովհետև այս ճամփեն, որ ընտրեցիր, արդեն այս ճամփից գնալով հեռանալու ես։ Ես ճամփեն ընտրեցի, այն մյուս ճամփից ես գնալու հեռանալ։ Երկուսը միասին չես կարող։ Հիսուս ասել, չես կարող ծառայել եւ Աստծուն, եւ մամոնին, երկուսի չես կարող։ Երկուսից մեկը։ Դե հիմա առաջինը, մի փոքր վերնագիր։ Եթե հույսը դնես կամ հույսը դնես քո վրա,
ինչերի կհանդիպես, ուր կհասնես, հետո նոր հույսը դեպոր դնես Աստծու վրա, իմ հիմնական թեման հետ առնեմ հույսը Աստծու վրա, բայց մի հատ կարճ ներկայացնեմ, եթե մարդը հույսը դնա իր վրա, եւ եկեք ընդունենք, որ մեր ճանաչած կյանքում հիմնականում մեծամասամբ մարդիկ հույսները դրում են իրենց վրա. Ուրեմն բոլոր անապաշար մարդիկ, ովքեր Աստծո հետ կապ չունեն, Աստծուն չեն ճանաչում, հույսները դրել են իրենց վրա, ճիշտ է? Բայց չեմ կարող ասել, բոլոր հոգևորները հույսները դրել են Աստծուն. Ցավոք, շատ հոգևորներ դարձյալ հույսները դրել են իրենց վրա. Այսօր աթոռների ես, որ աթոռներ են դրել մարդ երևը, մեծ մաս է պատճառով, գիտեք, քանի որ հույսները դրել են իրենց վրա, դրա համար այսօր ստեղ չեն կարող գալ. Լավ, ես ասեմ. Եթե հույսը դրել ես քո վրա, եթե իշմեք Աստված Ադամին ասեց, երկիրը քո պատճառով անիծյալ լինի, քո երեսի քրտին քո կվածը վաստարտես, այսինքն արդեն քո երեսի քրտին քո վաստարտել տանջակով, չարչարակով, շատ վաստատելու համար պիտի շատ աշխատել, ուրեմն քիչը չի բավարարի, չէ՞, որ փոքր փոքր թեթև աշխատանքի գնաս, թեթև աշխատանքի վաստակն էլ քիչ կլինի, քիչը չի բավարարի, որպեսզի բավարարի ուզած չուզած պիտի ծանր աշխատանքի գնաս. Կամ ծանր, կամ ասենք շատ ժամանակ խլել։ Լավ, դե հաճախ էլ ձեռքը կգցես սխալ բաների, ես մի ասել բան ասել նոշանակի, տարբեր մարդիկ տարբեր կերպ են, որ հույսներ իրանց վրա, բայց տարբեր կերպ են, ոնց ասեմ, ուզում վաստակել, ուզում ասեմ հետ ճանապարհել իր հերթին ճյուղերի առաջ, նորմալ մարդը միտեր մի հիմնար, մի գործադիրոջ մոտ կամ ինքը մի մասնակցություն է ձեռքերում, իր մասնակցությունով, վերջ նորմալ մարդը նորմալ աշխատում վաստակում, բայց կան մարդիկ, ովքեր ուզում են օրինակ գողությունով ապրել, թարանչությունով ապրել, քարավան կտրել, ոնց որ քաշնազարն ասեց, ինչ-որ սխալ բաներ ունեն, իմ խոսքը նորմալ մարդկանց մասին արդեն, այդ սխալ բաները հասկանալի է մերժվում է թե Աստծո կողմից, թե բոլոր մարդկանց կողմից, իմ խոսքը, բայց հաճախ նորմալ մարդն է այն անճարությունից ձեռք կարող սխալ բանի գցի, եթե հույսը իր վրա, եթե հույսը Աստծո վրա չի, անճարությունից հնարավորա, անճարությունից ասեմ, թե վերջը, դրա համար ես չգիտեմ դուք ինչքանով եք ծանոթ, ես որ նոր ապաշխարում են մարդի հեղճերի խոստովանություն բան, երևի տես մարդ չեն ճանաչում, գողություն առաջ չեն, նորմալ մարդ էին գնում, բայց եղել է դեպքը գողություն, ուրեմն հաճախ չի հաջողվում, չի օգնում, ստիպված ես լինում արտագնա աշխատանքի գնալ, արտագնա գիտեք, ոմանց համար կարող է դա նորմալ է, բայց այս դեպքեր գիտեմ, որ ստեղ նորմալ չի, խոպան գնացող մեկ, երկու, երեք, մենք էլ դեռ ես ընդեր ընտանիք կազմած, իր ընտանիքը ստեղ արդեն մնաց երկրորդը, մի որոշ ժամանակ հետո ընդհանրապես իր ընտանիքը էլ իրան չի, կամ խոպան գնացող մեկ, երկու գնաց, եթե իր ընտանիքն ես սխալ բաներ մեջ, ցավով տեսել, չեմ ասում բոլորի մոտ տենց է, բայց այդ վտանգն էլ կա, եւ որ վտանգ կա, ուրեմն շատերը կարող են ընդունել այդ փոսը, հաջորդը որ գրել են նշում, դե եթե պիտի շատ աշխատես, շատ վաստակես, տեսնես դու չես կարում, ընտանիք ասենք հայրը տեսնել ինքը չի կարող, ճարատել մորնա, երեխեքի մոր ասում դու դու միտեղ աշխատի, որ ավելի, իսկ եթե երեխեքի մայրն էլ աշխատում, կամ մի երեխեն հասավ դպրոցը վերջացրեց, նա կարող էր գնալ, դե ուզում էր գնալ բարձրագույն սովորել, բայց ընտանիքին բավարարելու համար էլ մտնում միտեղ աշխատանքի, էդ իր երազանքները լրիվ թողում, մտնում միտեղ աշխատանքի, որ ընտանիքին բավարարի, բայց ես այդ մոր բաժնի մասին ուզում եմ բան ասեմ. Մինչև ամուսնանալս ես երիտասարդականի ավաճելի
de camia Kerazdağ'ın Mişkali. Çarınsalın, bir dasatakani avakiyi. Ես տեսա որոշ երիտասարդներ, այսինքն ջոկեցի, երիտասարդներ կան, որ եթե ծնողները երկուսն էլ աշխատում են, ինքը տանը մենակ է մեծանում, եւ այդ մենակությունից ինքան սխալ բաների մեջ է մտնում։ Շատ երիտասարդներ, որ ծնողը գլխի չի, ճիշտ է ծնողը կա, բայց աշխատանքի է։ Ես երիտասարդը սխալ բաների մեջ է մտնում։ Եվ տեղից ազդվելով, տեղից խրատվելով, որ ամուսնացա, գիրս է դրա աշխատում են։ Բայց հենց երեխին ունեցանք, ասի, պետք է ես երեք տեղ կաշխատեմ, բայց դու մնա երեխեք հանցրող չունեցան։ Երեխեքին դաստիարակին։ Ես դեց եմ հասկացել։ Եվ ինչ երեխային ունեցել, գիրս չի աշխատել։ Իմ երեխեն միշտ ծնողի հսկողության տակ է մեծած։ Եվ ես կարծում եմ, որ երեխեքս այսօր տիրոջ գործի մեջ են, ինչ որտեղ ես եմ Այսինքն, եթե մարդ հույսը իրա վրա է, այս սխալ բանն է լավ։ Մայրը փոխանակ երեխեքին դաստիարակի ուզած չունեցել աշխատանքի, որպեսզի ընտանիքը յոլակ։ Եվ վերջապես մի կետ էլ եմ գրել, որ այս կետը իմ համար կարևորներից մեկն է, մի րոպե դնամ կարևոր բանը կա։ Դա հանկարծ հիվանդություն, պարկել եւ այլ եւ այլ չէ, պարկել այսօր։ Վերջի կետը ասեմ։ Ես վերջերս ներս մեկը մոտեցավ ինձ, ասեց, որ տիրոջից առել էր, որ ինչպես Մովսեսի ժամանակ, երբ որ Աստված Մովսեսին ուղարկեց Եգիպտոսից Իսրայելի ժողովրդին հանելու, Մովսեսը, երբ որ գնաց Փարավոնի մոտ, Փարավոնը որ լսեց, ուզում են գնան պաշտամունքի, այդ բառերը ես Սովետի ժամանակ լսել եմ, մեզ ասել եմ, Փարավոնը ասեց, ինչ պաշտամունք, գրացեք աշխատեք, ծույլ եք, դրա համար ուզում եք այդ պաշտամունքի։ Գրացեք աշխատեք, եւ գործ ավելացրեց, որ այս մարդիկ ժամանակ չունենան պաշտամունքի։ Եվ հետո Մովսեսը որ եկավ Իսրայելի ժողովրդի հետ խոսելու, գրված է, գործի ծանրությունից, հոգու նեղությունից չկարեցան լսել։ Եվ Աստված այդ անձնավորությանը ասել էր, որ այիմա շատերը հոգու նեղությունից չեն կարող լսել։ Որովհետև այս պաշտամունքի ժամին իրանք գործի։ Պաշտամունք հատուկ աղոտքը դրել են աշխատանքից հետո գործում։ Բայց ժամի 10-ից 10-ը գործի։ 11-ից 11 գործի, 8-ից 8-ը գործի։ Ժողովուրդ, ես հայտարարեմ ասել, այդ ժամը ստրկական ժամ։ Ստրուկներն են դեզ աշխատացել։ Հիմա գործատերերը շատերի ստրուկի պես աշխատացում։ Եվ մեր ժողովուրդը համաձայնվել է ստրուկի նման աշխատելու, միայն թե ճիշտ փող հաստատի։ Ես նա հայտարարում, Աստված քեզ չի ստեղծել, որ դու լինես ստրուկ։ Աստված քեզ չի կանչել, որ լինես ստրուկ։ Դու աշխատանքի համար չես ծնվել, աշխատանքն է քո համար։ Վերջում ասում ես խոսքի բացատրում։ Այո, ես ընդունեցի, այդ հայտությունը ընդունեցի, դրա համար ես մի կետը գրել եմ, և սրա համար, այսօր չէ, այսօր չենք հասցնի, ամեն գուզեն մի քանի քայլ արի նոր, հատուկ աղոթելու ենք նրանց համար, ովքեր գուզեն այս հոգուներությունից ազատվել, ովքեր կընտրեն Աստծո ճանապարհը, Աստծո վրա հույս դնելու ճանապարհը։ Այսքանը ներկայացրեցի այն մասին, որ այսքան ներկայացրեցի այն մասին, որ եթե մարդը ընդդրում է այս ճանապարհը, որ հույսը դնի իրան։ Հիմա մյուս կետը, որը հիմնական իմ դասն է, նորություն չի, ես անգամներ ասել եմ, հենց ասեմ շատերը կհիշեն, բայց ևս մեկ անգամ, պետք է մի 11 անգամ կասեմ, այն որ Աստծուց եմ իստացել, այն որ հասկացել եմ ճիշտ է, հապտյաս եմ այն ճանապարհը։ Եվ մյուս կետը ես, եթե հույսը գրեն դնես Աստծո վրա, կամ ով որ հույսը դնի Աստծո վրա, առաջինը, բնականորեն պիտի հավատաս Աստծո դրած կանոններին, ամեն, եթե հույսը դրել ես Աստծո վրա, պիտի հավատաս Աստծո դրած կանոններին,
Եվ իրագործում ես այդ կանոնները։ Եվ հյուսնեմ, քո համար գործում են ոչ թե անիծված երկրի կանոնները, քո համար գործում են Աստծո օրինյան խոստումների կանոնները։ Սա մի հատ փոքր օրինակ ասեմ, մասնեմ առաջ։ Ես փոքր օրինակ եմ տվել։ Ասենք թե ինձ մի հատ գարաժի դեր են տվել, դեղանքը ասենք թեքը հարթ չէ, պիտի պետք է հարթացնեմ։ Ես մի քանի կեր կարող եմ այդ հարցը լուծել։ Կարող եմ վաղ ու գնում վերցնել, եսի բիլայթ ու ժով, գնում ողորը, լապատկով լսնեմ կաշտել, տանեմ չի տնում ու տապել, աշխատում եմ, բայց կարող եմ տեխնիկա բերել, տեխնիկան համ ինձանից լավ կանի, համ հեշտ կանի, համ շուտ կանի, եվ այդ։ Եթե հա տեխնիկայի դար չներ, տեխնիկա չներ, եթե դրանից ավել չներ, ուժման, իսկ եթե կա տեխնիկա, ինչ չգործած է դեպքը։ Այսօր ձեզանից ով քաղաքից քաղաք կգնա ոտով։ Սրանց 200 տարի առաջ բնականորեն բոլորին ոտով էր հետ։ Բայց հիմա եթե ավտո կա, ինչի ոտով հետ ես։ Հիմա ուզում հայտարարել, սենց էս է վերած։ Եթե Աստծո կանոն կա, ինչի չգործացենք Աստծո կանոնը։ Եթե օրինյալ կանոն կա, ինչի չգործացենք օրինյալ կանոնը։ Եթե հնարավորություն կա, որ այդ գործ ավելի լավ լինի, ավելի արդար լինի, օրինյալ լինի, ինչի հետ չգործացենք։ Ինչի իմ մարդկային կարողություններով տանջվել, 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 վերջում եմ փոշմանում, ասեմ, ինչի ծնվեցի։ Ես կարդացել եմ դագանի վրա գրած, Երանի չծնվելի։ Ասենք մահացածի այնքան տանջալից ջանջ էր ապրել, որ դագանի վրա գրել էին Երանի չծնվելի։ Քարին է չեմ գրել դագանի։ Հիմա, ինչի վերջում ասեմ Երանի չծնվելի։ Իսկ եթե Աստծո կանոնների մեջ լինեմ, ասեմ դեր Աստված ինչ դավա, որ ես կամ եմ քո հետ։ Ես շատ լավ եմ, որ ծնվել ես, բայց նենց ապրի, որ այդ լավը միշտ միշտ մնա լավ, վերջ համաձայն եք։ Դե հիմա սկսում ենք, բայց էլի մի միջանկյան բան ունեմ ներկայացնել։ Ձեր հետ էլ եղած գլի, ես ոմանց այդ Աստուքով խոսալուց, չիտեմ ինչ են մտածել այդ մարդիկ, միտել ասում, բա որ չաշխատենք ոնց կապրենք։ Ասում, բայց չես ու ասում, որ մի աշխատ։ Ում աստվում է, որ մենք գարիս ենք պաշտամություն, որ եմ տիչ աշխատեք։ Աշխատում մարդումոց կա պաշտամություն։ Իշում եմ դիտեր սեղան էր, մենք ծնում էի կրեզ, շում ուտեք, այդ մեր առաջ։ Մենքը հա խոստի մեջ երեխա եմ պահում, ընտանիք եմ պահում, երեխա եմ, ասի քան երեխա ունեց, այս զիրեք, ասի քո կարծքով իմ 7 երեխուն ով ապա։ Ես ասում եմ, որ ես ասեմ, դուք երեխի ինչ պահես։ Բայց ես էլ եմ պահում երեխա, բայց նաև Աստծո ճանապարհի մեջ։ Ես գիտեմ ինչի համար ասեմ։ Ոչ, հիմա ես ձեզ դասի վրա դիմում եմ։ Աստված չի խրախուսում ծուլությունը։ Աստված մեզ չի մղում ծուլության, մեզ չի տանում ծուլության։ Ճիշտ հակառակ։ Դե հիմա մի քանի համարներով ներկայացնեմ։ Առաջին երկրորդ Թեսալոնիկացիների 3:10-12-ում գրված է. «Ով չաշխատի, հացել չուտի»։ Էն, որ դպրոցում ասում էին Հավիթ Մարիկն ասել, սենց Հավիթ Մարիկը չի ասել, Աստված ասում։ Ով չաշխատի, նա հացել չուտի։ Եվ դրա շարունակությունը, գիտեք ինչ ա գրված, ամբողջ Նոր Գտականի մեջ մի տեղ ա գրված, որ եկեղեցի մարդու պատժի, էդ այդ չաշխատողի մասին։ Ով չաշխատի, ով չլսի է զորդորի, եկեղեցում ասման նրան նշանակեք, նրա հետ մի խառում եք, բայց խրատ, որպես խրատ, թշնամի մի համար է, բայց որպես խրատ նրան մի խառում եք, որ էլ գլուխում է, որ ծույցուն, այդպես թարգմեցով միշտեց եմ գրածը, ծույցուն չպտտի, այլ այդ ձերջերով աշխատի իրը հասնեն ուտի։ Նենց որ Աստված մեզ ասմա աշխատ։ Բայց ես աշխատել ուրիշ է, էլ որ ասեմ, որ հույսիր ավրատրած աշխատում, սանք տարբերին, ես է տարբերություն, ինչի չետո կասա։ Եթե մեզ որ կարծում եք, թե չէ, լավ,
Մյուս Եփեսացիների 4:28. Ասում է, եթե մեկը նախկինում գողանում է գողել, այլևս չգողանա, այլ մի լավ գործի աշխատի, որ կարողանա նաև մյուսներին էլ օգնի. Աստված ասում է, աշխատի. Գորում ունես լավ գործի աշխատի, որ կարողանաս բարիք է գործիս. Առաջին Թեսալոնիկացիների 4:11. Ձեր ձեռքերով աշխատեք, որպեսզի դուրսիների հետ պարտեշտության վարվեք և մի բանի կարոտ չլինեք. Աստուծո ասում է, ձեր ձեռքերով աշխատեք, որպեսզի դուրսիների հետ պարտեշտության վարվեք. Այսինքն, եթե պատերազմ եք, հավատացելներս դիք աշխատեք. Մերերս եք ուզենան նա իրում ապարտել, չեք ուզենան նա։ Նենցոր դուրսիների հետ որպեսի պարտեշտության վարվեք, նաև կարող չլնեք, ուրիշները ձմերութ են առնում, խաղող են առնում, ու չես կարում առնես։ Ձեր ձեռքերով աշխատեք, որ պարտեշտության վարվեք և որևէ բանի կարոտ չմնաք։ Երկու համարել ասեմ, որ երկրորդ Թեսալոնիկացիների 3:8. Ասում, մեկի հացը ձրի չկերանք, Պողոսն ասում է, որ ձեր մեջ էինք, որը մեկի հացը ձրի չկերանք, այլ մեր ձեռքերով աշխատեցինք, և մեր կարիքները մենք ուղացինք, որը մեկի հացը ձրի չունենք, ես չի ճանաչում, թե իրար հյուր չգնա, իրար պատիվ չտաք, այն լրի ուրիշն է։ Եվ երջապես մի համարել կարդամես թեմայի մեջ, ժողովող 10:18. Ծուլությունով շենքը կփնչի։ Ծուլության մասին գիտեք շատ համարներ կան, ես իմաստ չեմ, թե բոլորը ներկայացնեմ, առանց գրքի մասի մեջ ունենալ ծուլության մասին շատ կա, ես մեկն եմ վերցրել, որ ծուլությունով շենքը կփնչի։ Շենք ասելով ոչ թե միայն քարե շենքի նկատի ունի, քո ծրագիրները, քո որոշումները, քո հարաբերությունները, ծուլությունով ամեն կառույց կքանդվի։ Դրա համար ես հրճակում, այսինքն սրանից հետո ինչ որ ասեմ, դուք ի նկատի ունեք, որ երբեք չեմ ասելու, թե մի աշխատենք։ Աստված օրհնում աշխատենք, Աստված մեզ չի մնում ծուլության, մեզ մնում աշխատենք։ Միայն թե ստեղ մի քանի վերաբերումներ կան, որը դասի մյուս մասի մեջ պետք է ասեմ։ Հիմա գալիս եմ արդեն Աստծո կարոններին։ Ուրեմն, որ Աստված ասում աշխատի, ես շուտ ասել եմ հիմա տոն կրկնությունի բայցնումից ասել, որպես պատասխանատու հաճախ բաների եմ առնչվում, որ կարողողիշները չառնչվում, դե 90-ականների նեղ վիճակները որ է բան, հետո որ մարդիկ աշխատանքի չկար, բան դժվարություններ կար, մեկ էլ ոմանք որ աշխատանք է ինչ արեմ, հազիվ աշխատանք է ինչ արեմ, ինքն մեն աշխատանքը էր պաշտանունքի կա, ծառեր է, էլ չէ, ուր ես աշխատանք է ինչ արեմ, եկ կարծում ես տենդենցը միջև մեն չարեմ, ուր ես, ես արձնում ես ստրեղտին Եվ ես աստուտ ընտրեցի, տեր աստրեցի չանում, ասեմ մի աշխատի, բայց մարդոնց իրանդանիք կարոս չեմ կրերանդանիք կարոս, աշխատուս աշխատանքի արդյուներ ես, մարդիկ զրկվում են պաշտամունքից, աստուծ առայությունի չի կատարվում, Հան սովետ եք տեսել, համ չէ սովետ եք տեսել, այսինքն մենք ինեզ բաներին տեսել, որ ինկա երտասարանը չեն տեսել, երանից իր աշտին են, դա ինչևից են, ուրեմ տեսեք ինչ եմ տեսել, սովետի ժամանակ են հիմա եմ, քո աշխատավարձը չի բավականացնում քո կարիքները, չի ծասում, քո կարիքները, այդ բասերը չի ծասում,
100%-ից կարող 4%-ին ծածկի։ 96%-ը ես ես թվեր ունեմ ես ասում, չեմ հաշվարկել։ Ունեմ ես ասում իմ ճանաչելու, իմ հասկացածում։ Լավ թողնի 90% եւ 10%։ 10%-ին կարող է բավականացնի, 90%-ին չի բավականացնի։ Այն աշխատավարձ, որ ստանում ես աշխատանքից, բերում ես քո այն ծախսերը, ինքան շատ է, մնում են քեզ։ Եվ Աստված հասկացրեց։ Ասես, որովհետև ես մարդուն չեմ դրել, որ աշխատավարձով ապրի։ Այդ աշխատավարձը ես մարդուն առաջարկում եմ, որ լինի քո համար սեր, դու ցանես եւ հնձես դրանով ապրես։ Ամբողջը գաղտնիքս դա։ Ես իմ հիմնական խոսքը ասեցի, մնում է ասի աստվածաշնչյան համարներով հիմնավորեմ եւ մի քիչ ավելի բացատրեմ, որ հասկանալի։ Պատերազմեք, ես չասեմ ինձ։ Մեկը ինձ ուզում է օգնի, լավություն անի, մի հատ մեծ այս շենքի չափ, այս շենքով հիմքը ծորել ատ։ Արաբի։ Վերսրեցի ապրել, ինչքան կապրել։ Ինքան միջով ես վերջում, հաստատ վերջում։ Չիտեմ երկ ու թե իրեք տարիք, թե կուս 10 տարի, թե մեկը վերջանում։ Իսկ մեկը, այդ մեկ Աստված։ Մի հատ արտատվել եւ սերմացում։ Ասում ցանի ինձի։ Այդ ինձ էլ կբավարած, կբավականաց։ Իմ երեխեքին էլ, իմ թորներին էլ, իմ ամբողջ սերունդին կբավականաց։ Եվ աշխարհի սկզբից տենց է։ Աստված տենց է դրել մարդը ցանի հնձի։ Որտեղ գիտենք, ինչքան ցանում ես, ավելիով հնձում ես։ Հիսուս նայեց մեկի տեղ 30, մեկի տեղ 60, մեկի տեղ 100։ Նայեց հողի բերելությանը, նայեց քո մշակելուն, բայց հաստատ ցանածիցը շատ անգամներ շատ հնձում ես։ Եվ կյանքը տենց առաջոտ։ Կյանքը ցանել հնձելով առաջոտ։ Եվ Աստված ինձ հասկացրեց, սա վերաբերում է ոչ թե միայն ցորենին, պամիդորին, ռոբին, չինտեպիչին, վերաբերում է նաև փողին, հենց փողին։ Վերաբերում է նաև միան ունացած ես քիչ առաջ որ ասցի, ժպիտին, բարությանը, պատվին, սիրուն, ես բոլորին վերաբերում։ Ցանես եւ հնձես։ Հիմա, եթե աշխատավարձը Աստված համարում է սեր, նշանակում է, ասենք բարձրանալություն։ Ինչ պարտադիր է, որ ես այդ այն ծանր աշխատանքի, որ ասենց ստրկական աշխատանք առավոտից իրիկուն, ոչ պաշտամունքի կարնամ գա, ոչ ընտանիքի կարնամ զբաղվում, ինչ պարտադիր։ Թեթև աշխատանքի գնա։ Իհարկե, թեթև աշխատանքի վաստակը քիչ կլինի, բայց քանի որ ես պիտի ապրեմ ցանել ընձելով, է արդեն սերմ ունեմ, այդ սերմը ցանեմ հնձեմ, ես չիտեմ հիմա կհասցնեմ կարդում, թե չէ, հարստություն, առատություն, բարեգործություն, այդ բոլոր Աստված խոստացրել է մեջ։ Միայն թե սերմի չափը որոշում են մենք։ Երկրորդ կորդացների ինչպես, ես իմ համար, ես կետերից մեկը, խնայելու ցանողը, խնայելու կհնձի, առատության ցանողը առատության կհնձի։ Ասենք իմ հողամասը այսքան, ես իմ հողամասը, եթե 5 հատ սերմի հատիկ դնեմ, 5 հատից թող բուսնի 5 անգամ 30, 150, բայց եթե 50 հատ դնեմ, 1500 հատ բուսնի, եթե 500 հատ դնեմ, արդեն միլիոններ, ասինքն ընդրությունն ինն է, խնայողությամբ ցանեմ, թե առատությամբ ցանեմ, բայց Փառք Աստծո, որ Աստված սերմի հնարավորություն տվել է, Աստված աշխատանքի դուրը բացել ինձ համար, թեթև աշխատանք, որից սերմ եմ ես վերցնում։ Իսկ ոմաստում է դե աշխատանքի արդյունքը պետք է ուտել, չի հերիքի ուտել, հերիքանելու համար ես պետք է ծանր աշխատանք անեմ, որ շատ հաստատ եմ, ծանր աշխատանք էլ արդեն քիչ առաջ կարդացի, ինչքան բացասական բաներ ունի իր առաջ։ Ես վկայում եմ, շատ անգամ ասել եմ, 90-ական թվերին ինձ մի աշխատանքի համար աշխատանքի առաջարկ արեցին, ըստ իմ մասնագիտության էր, որ շատ մեծ գումարեր
postanul, vece, s-a dorit că era zeile de așteptare. Mi-i bani asta, asta e pe tine virus. Asta s-a întâmplat de virus, v-ați cap. E testin de virus, vei în așteptare, vei în ochiul tău, în ce. Drama mergeți, sireni mart, sireni hotevuri, amen așteptare cu amarci, oroș așteptare, petca mergeți. Ես մերժեցեց, շատ լավ աշխատանքը մերժեցի, զուտ նրա համար, որ իմ Աստծո հետ կապը չխանգարվի։ Եվ այսօր ապրում եմ, ինչպես տեսնում եմ։ Իսկ եթե այդ աշխատանքի գնայի չգիտեմ, այսօր ինչ կլինեի։ Եթե ապրեի, իմ ոգևորությունը շատ ցած էր։ Մենք եթե հիշենք, այս Պենտեկոստի օրը մեր երիտասարդները ստեղ մի հատ բեմականացում արեցին 10 գույսերի վերաբերյալ, որ գործատուն նստած էր, այստեղ էր նստած, գործատուն, որ երկու քույրիկ աղոթել են աշխատանքի համար, ես ու հիշեցին եմ, Աստված օրինա շատ ճիշտ էին գրել այդ ձևը. Եվ գնացին, այս գործատուն ասեց, որ ամեն օր առավոտի ծիրիկու, ազատով չկա, եվ այլն, այն մեկը վրաս համաձայնվեց, հազիվ աշխատանքը չարվեց, աղոթել աշխատանքը. Իսկ այն մեկը ասեց, չէ, ես դեզ համաձայն չեմ, ես ազատ օրեն ուզում եմ երիկուններն են, որ շուտ գործից գամ, որպեսի գամ աղոթների մասնացել։ Մեն ասես չէ, մենք ենք թելադրողը, դու չես ասես, ուրեմն այդ աշխատանք իմ համար չի, այս խոսքերը շատ տեղն են, ուրեմն այդ աշխատանք իմ համար չի, սիրելի հոգևոր, աշխատանքները որ քո համար չի։ Համաձայն ես, աշխատանքները որ քո համար չի։ Եթե այդ աշխատանքը պիտի քեզ զրկի աստվածապաշտությունից, քո համար չի։ Փարավոն հենց է դրա ասում։ Փարավեք, նասեք դրա համար այդ մեկ պաշտամունքի։ Հիմա գործ ծանրացրեք, թող սրանք չկարեն դա պաշտամունքի։ Իսկ ստրկատիություն։ Ստրկությունը իմ քո բաժինը չի։ Ամեն։ Աստված չի ասում՝ մի աշխատի, բայց ոչ թե ստրունջի աշխատանքով աշխատի, այլ թեթև աշխատանքով։ Աշխատանքը արդեն քո համար կրվի, մի հատ զբաղվում ընդամենը, նույնիսկ աճույք։ Եվ դրանից հետո դու ժամանակ կունենաս քո ընտանիքի համար, քո երեխեքի համար, ժամանակ կունենաս քո հարազատների համար, ժամանակ կունենաս Աստծո համար, ժամանակ կունենաս քո հանգստի համար, շատ բաների ժամանակ կունենաս։ Կամ այս ծանր աշխատանքից մարդիկ գալիս են հոգնած, մեռած են, ջնջված, այլ նրան չես կարող ասես մի հատ հելիստերս ներմստի, այդ արի մի տեղ այցելության հետ ընկերտես, հարկ չկես մարդին, բայց եթե թեթև աշխատանքի աշխատես, դու այդքան չես հոգնի, հանդիստ կլնես, էներգիա կունենաս, հասկանալ եմ ասում ժողովը։ Բայց իմ խոսքի են հիմնական մասերը, այսինքն սա հաստատելը Աստծո խոսքով, գիտեք, եթե մի բանի մասին Աստծո խոսքի մեջ մի տեղագրված, ես դրա վրա հիմք չեմ կարող դնել, բայց եթե տասնյակ տեղագրված, արդեն սրա վրա կարելի է հիմք դնել, ճիշտ եմ ասում։ Եթե մի բանի մասին շատ տեղեր ագրված, ուրեմն դա հիմնավոր է, ուրեմն դա կարևոր է, իսկ եթե մի տեղ ագրված, հենց էլ ուզում ասեմ, որ մի տեղ չգրված, այս երեք էջը, որ գրել եմ, այս միտքն է գրված, որ Աստված մեր կյանքի համար առաջարկումը դրել է ցանել ընձելու կանոնը։ Ես առաջարկում եմ հիմա դադար տանք, որտեղ բավականի երկար է, չեմ ուզում հանգնած թափեմ իրար վրա, էլի, կուզենամ հենց լավ ասեմ, ուզենամ լավ եք կարող։ Եթե կեսօր դադար տանք, հաջորդ անգամ շարունակենք այս կետը։